bahçe, tarladan bir ekmeği alalım o. Yedirokta, İverço, Hazırabucunu spasum e, vor vor tendinutunu bir tronu, vor vesi işhanutunu bir darbasları avili araç mağı, patira ulasat. Այս սպասումը որ ընդդիմությունը պիտի իր դիրքերը հայտնաբերի։ Ցավոք ընդդիմությունը դա չի անում, իսկ չմասնակցելը հաստատպես դա թույլ չի տալու, առավել ևս երբ փողոցային գործընթացը կամ հրապարակում ազատության նախարարքում ծավալելի գործընթացը նկատելիորեն չի կարող ավելի լուրջ դիվիդենդներ շահապարժիններ բերել ընդդիմությանը, քան մասնակցություններ։ Ի վերջո, եթե իսկապես գործընթացները գնահատարակին տարբերակով, այն է, ընդդիմությունը մինչև դեռ չմասնակցի այս գործընթացին, իսկ իշխանությունը ուրեմն անցկացնի այն տարբերակը, որը կմշակվի հնարավորինս, այսպես ասեմ, հանրային քննարկումների միջոցով, որոնք դրան կազմակերպեն, որոնք բավարար չեն անշուշտ լիարժեք հասարակական վստահություն ստանալու առումով, այդ դեպքում իհարկե ընդդիմության վերադրելու են, որ նա չփորձեց ամեն ինչ անել փոխելու այդ տեսքը։ Հետևաբար ընդդիմությունը պետք է իր հեռակայքում դիտարկի նաև այս իրավիճակը և հասարակությունից լսելու է նաև քննադատության ձայները, թե ինչու ինքը չփորձեց փոխել ուրեմն սահմանադրության ուրեմն բարեփոխման տարբերակը։ Եվ վերջապես այս թեմայով կասեմ հետևյալը։ Ի վերջո ընդդիմության առաքելությունը, եթե անգամ մի խնդիր կա, որ շահարկվում է, երբ ընդդիմությանը հարցեր են տալիս, թե ինչու քիչ մասնակցում, ասում է, դու առաջարկում ես մեզ համագործակցել իշխանության հետ։ Ոչ, խոսքը ամենևին համագործակցության մասին չէ, որովհետև խոսքը սեփական առաքելությունը կատարելու մասին է, ծանրական փոխությունների գործընթացին մասնակցելը ամենևին չի նշանակում գնալ գործարքի, գնալ համագործակցության կամ կոմպրոմիսները առաջարկող երկու կողմից առաջարկող լուծումների միջև ամենևին պայմանավորվածությունների կամ ուրեմն գործակցության խնդիր չի ենթադրում։ Ընդդիմությունը ի վերջո փոխությունների ծանրական փոխությունների գործընթացը լքելու ժամանակ ցանկացած բաղի կարող է ունենալ, եթե իր առաջարկները հաշվի չառնում։ Հետևաբար այն, ինչի մասին կարող է խոսվել, դա ուղղակի դիրքային պայքարն է սեփական առաջարկների ներկայացման և դրան չկառավարելու դեպքում նոր այլընտրանքային քայլեր դիտարկելու տեսքով։ Հետևաբար ես կարծում եմ ցավոք սրտի ընդդիմության որդեգրած գործելակոչը ամենևին մեծ արդյունավետություն չի ենթադրելու, եթե այս պահին խոսքը հանրային մոբիլիզացիա ապահովելն է սահմանադրության փոփոխություններին դեմ կարծիքի շրջանակներում։ Չմոռանանք, որ նման խնդիր հասարակության համար հասարակության օրակարգում առաջնային չէ, օբյեկտիվ որը, և չի լինելու երբեք, որովհետև հասարակությունը այդքան էլ շատ գլուխ չի հանում սահմանադրության բովանդակությունից կամ հնարավորություններից, հետևաբար սպասել, որ հասարակությունը ինքը կարևորելու է սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն և ընդդիմության շուրջ մոբիլիզանալու է դեմ ասելու համար, ուրեմն կարծում եմ արդարացված սպասումը չէ, և նույնիսկ դա մեծ արդյունքներ չի խոստանալու տալ, եթե անգամ դրա հետ հայտարարվի, թե տրվում է նախագահի կամ ծերծարության կառավարության կամ իշխանության ստացության համակրել։ Հետևաբար ես կարծում եմ այս իրավիճակում իշխանության որդեգրած ռազմամարությունը իր շահերի տեսանկյունից նորից եմ կրկնում, ոչ թե հասարակության, ոչ թե երկրի կամ ոչ թե իր պատկերներով, այլ իր որդեգրած ռազմամարության տեսանկյունից շատ ավելի տրամաբանված է, որովհետև նա առաջարկում է երկու տարբերակ, կամ մնանույնը, այդ դեպքում մի քիչ փոխանցել իշխանություն, իսկ այդպես եղել է բոլոր ընտրությունների ժամանակ, կամ կփոխի ծառայությունը այն տեսքով, ինչ տեսքով, որ կբարեփոխի թիմը, աշխատանքային խումբը առանց ընդդիմության մասնակցության։ Հետևաբար երկու տարբերակներ կրկնվեն, նրա օգտին են և ոչ ամենևին ընդդիմության օգտին։
Ինչ վերաբերում է, ուրեմն, սուրբ նահատակով